տեղյակ չէ։ Շատ լավ։ Պարոն Ղարաղազարյան։ Պարոն Մինասյան, դուք մի հատ հետաքրքիր հեքիաթ պատմեցիք։ Այս թեմայով սա վերջի հարցու պատասխանն է։ Ուրեմն տեսեք, դուք 5 շենք եք սարքել Գյումրիի համար, ձեր ծրագրում արագ պետք է Գյումրին շենացնեք եւ Գյումրին պետք է բնակարաններով ապահովեք, ճիշտ է։ Ես մի հատ հարց ունեմ տալու այդ 5 շենքը քանի բնակարան կունենա։ Մոտավորապես 100, ճիշտ է։ Ենթադրենք։ Հա։ Դուք 2800 անօտևաներ նշեցիք, ճիշտ է։ Չէ։ Հա։ 800։ 800։ Այո։ Դե լավ, ենթադրենք 800։ Քանի տարում պետք է դուք այդ Որը ենթադրում է 2700-2800։ Գիտեմ, ես պրոստը իրացը ես ուզեմ դուք հստակացնեք, դուք եւ ձեր իշխանությունը Պատասխանեմ ձեր հարցը։ քանի տարում խոստանում եք, որ Գյումրի այս ձեր տեմպերով, այս ցույց խոսալով, քանի տարվա ընթացքում դուք Գյումրեցուն կազատեք այս կարգավիճակից։ Այդ հետաքրքիր սուտ եք ուզեմ դու հիմի բարձր, պարոն Պարտեգյանի հետ գործ ունի, դուք պատասխանեն։ Քանի տարում դու Հարցը հասկանալի։ Կառավարության որոշմամբ մինչև 2027 թվականը Գյումրին պետք է ազատված լինի տնագներից։ Տեսեք, ներկայապահին մեր ծրագրում նաև ներառել ենք սոցիալական հիպոթեկային ծրագրերով ձեռք բերվող բնակարանների վերաբերյալ։ Ես հանդիպել եմ տվյալ ընկերության ներդրողի հետ, ով հիմնավոր ներկայացրել է իր ծրագիրը 1 տարում 500 բնակարան պատրաստ է կառուցել, համայնքի կողմից տրամադրվելու է հողատարածքը անվճար, կառավարության կողմից անցկացվելու են բոլոր կոմունիկացիաները եւ շուկայական արժեքից կրկնակի անգամ էժան բնակարաններ են կառուցվելու եւ ընդամենը 60-70 հազար դրամ վճարելով 5-6 տարվա ընթացքում մեր են տնագային ավաններում ապրող քաղաքացիները, ովքեր երկրաշարժին տնագարան չեն կորցրել, տարբեր պատճառներով կան նաև ընտանիքներ, որոնք գյուղից են տեղափոխվել։ Ամփոփում, վերջ, մի րոպե, պարոն, դուք մի վայրկյան։ Դուք